Բարև ձեզ, սիրելի լրագրողներ, ուրախ եմ փողջունել ձեզ, ես մի նախաբանով հանդես կգամ, որից հետո ուսամ ժամանակ ունենանք նաև հարցերին պատասխանելու։ Ես ուզում եմ մենք առաջի հերթին արձանագրենք այն իրողությունը, որ թեպետ բրիֆինգների ֆորմատը ենթադրում է, որ մենք պիտի քննարկենք հիմնականում քննարկված ազգային ժողովում քննարկված այս կամ այն հարցի մասին որևէ տեսակետ կամ որևէ նախագծի մասին տեսակետ, բայց ես կարծում եմ, որ մեր երկիրը այն վիճակում չէ, որպեսզի մենք այդպիսի շռայլություն մեզ թույլ տանք։ Օրինակ իմ հայրենի Վարդենիսում մենք ամեն օր վայելում ենք խաղաղության կրակոցները և խաղաղության կրակոցների տակ էին գիշերում, և այդ պայմաններում հատկապես երբ որ այս պահի դրությամբ ահռելի կուտակումներ են Ադրբեջանի կողմից այդ հատվածում և Հայաստանի ու Արցախի սահմանամերձ մյուս բոլոր հատվածներում, սա նշանակում է, որ անվտանգային մարտահրավերները առավել առաջնային են, և մենք չենք կարող այստեղ քննարկել հարկային օրենսգրքի մասին որևէ մանրամասն։ Նաև կուզենամ, որ բացի առաջնային ու երկրորդական խնդիրների տարբերակումը արձանագրելուց բացի, կուզենամ նաև արձանագրել, որ արցախցիները և Արցախը այս պահին կենքի ու մահու կռիվ են տալիս, այնտեղ հումանիտար վիճակը իսկապես օրհասական է, ճգնաժամը էլ ավելի է խորացել, մարդիկ ուղղակի հանապազորյա հացի խնդիր ունեն, որ նախկինում գոնե միայն հացի խնդիրը չկար, մնացած բոլոր հարցերն էին, հիմա նաև կա հանապազորյա հացի խնդիր, բայց այս ֆոնին իշխանությունները, գիտեք, համերգներ, հրավառություններ են կազմակերպում, օրինակ նախորդին Տիգրան Ավինյանը Զեյթունում համերգի էր մասնակցում և շատ բարձր տրամադրությամբ։ Նաև ուզում եմ արձանագրել, որ Արցախում երեխաները այնպիսի իրավիճակ է, որ շորու կոշիկ չունեն, կրթական տարին սկսվել է, և մատակարարումների պրոբլեմի բացակայության և պրոբլեմի առկայության պայմաններում լուրջ խնդիր է նաև հենց հագուստի խնդիրը, որովհետև երեխաները մեծանում են և նոր մատակարարումներ ցավոք սրտի այս պահի դրությամբ դեռ չկան, և ստացվում է, որ մեր հայրենակիցները ունեն շորու կոշիկի խնդիր, բայց այստեղ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը զբաղված է Երևանը օկուպացնելու իր ծրագիրը իրականացնելով ամեն գնով, ամեն հնարավոր օղակներով և ամեն հնարավոր ձևերով փորձում են նրանք մայրաքաղաք Երևանում պահպանել իշխանություն։ Եվ այդ ճանապարհին նկատենք, որ կանգ չեն առնում ոչինչի առջև, նրանք ակնհայտորեն կիրառում են վարչական ռեսուրս, ակնհայտորեն, և այն ինչ նախկինում Նիկոլ Փաշինյանը մերժում էր, քննադատում էր, ամբիոններից բղավում էր, որ անթույլատրելի է, հիմա հերթականությամբ և առավել լկտի ձևակերպումներով նույնը իրականացվում է, կամ շատ ավելի ծայրահեղ դրսևորումներով իրականացվում են նաև հիմա։ Դուք բոլորդ հերևս տեղյակ եք Արթուր Չախոյանի հրապարակած հայտնի տեսանյութին, որի մասով գլխավոր դատախազությունը մինչ այս պահը որևէ քայլ չի իրականացրել, միայն տեղյակ եմ մամուլից, որ ինչ-որ ուսումնասիրություն է տեղի ունենում, ինչը պիտի էլ ուսումնասիրեն այդ տեսանյութի, եթե ամեն ինչ այդքան ակնհայտ է։ Եվ նաև ուզում եմ արձանագրել, որ այս պահի դրությամբ Հայաստանում գրեթե բոլոր պետական պաշտոնյաները զբաղված են քարոշչությամբ կամ ընտրական գործընթացներով։ Եթե դուք նկատում եք, բոլոր հանրահավաքների, չգիտեմ, բոլոր քարոշչական հավաքների ժամանակ պետական պաշտոնյաներն իրենց աշխատակիցներով լինում են այնտեղ։ Օրինակ, ես ուզում եմ արձանագրել, որ Վարդենիսի հիվանդանոցում մենք բժիշկներ չունենք, շատ սենյակներ փուլ են գալիս մարդկանց գլխին, բայց առողջապահության նախարարը հավաքում է իր տեղակալներին և աշխատակազմից շատ մարդկանց ու գնում կանգնում է քարոզարշավին։ Այսինքն, առաջնայինը երկրորդականից տարբերելու լուրջագույն խնդիր կա այստեղ։ Կամ Հայաստանում, գիտեք, կրթական տարին սկսվեց դասագրքերի բացակայությամբ, և ստացվում է, որ երեխաներին ուղղորդում են դեպի հեռախոսներ, որ հեռախոսով պիտի դաս սովորեն, օնլայն գրքերից օգտվեն, որովհետև կրթության նախարարությունը այդ բազմաբովանդակ իր հիմնական անվանումով չի հասցրել կրթական տարին սկսել հենց դասագրքերի պատրաստմամբ։ Եվ նաև կուզենայի այդ ձախողումների շարքին հավելել այն, որ այս պայմաններում ինչ էլ որտեղ ունենա
սեպտեմբերի 17-ին, պետք է արձանագրենք, որ այդ ընտրությունները այս պահի դրությամբ արդեն իսկ կասկածի տակ են, որովհետև ակնհայտորեն անհավասար մրցակցային պայմաններ են ստեղծված, եւ այդ մասին ես առաջին անգամ չէ, որ բարձրաձայնում եմ, եւ նաեւ իմ միջազգային գործընկերների հետ հանդիպումների ու գրավոր ձևաչափով եմ տեղեկացրել, որպիսի բոլորը հասկանան, որ այն, ինչ որ Նիկոլ Փաշինյանը խոստանում էր, արդար ընտրություններ, վաղուց իրենք շեղվել են իրենց, հենց իրենց հրճակած արժեքներից։ Եվ թերևս պետք չէր զարմանալ, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության ընտրությունների խայտառակ կեղծիքներից հետո պիտի նաև կեղծվեն մնացած բոլոր ընտրությունները, եւ այս իմաստով օրինաչափ է, որ Երևանի քաղաքապետի ներողություն Երևանի ավականու ընտրությունները պիտի տեղի ունենան այս չափ խայտառակ եւ աղաղակող ընտրախախտումների պայմաններում։ Եվ նաեւ կուզենամ այդ համատեքստում արձանագրել, որ ես խստորեն դատապարտում եմ եւ խիստ մտահոգված եմ ձեր գործընկերների նկատմամբ իրականացված քայլերից, Ռիփսի Մեջեբեջյանի եւ Անի Գևորգյանի նկատմամբ ակնհայտ հետևողականությամբ ցուցաբերվող վերաբերմունքը նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանի թիմակիցները որևէ դեպքում չեն հանդուրժում այլընտրանքային խոսք, չեն հանդուրժում ազատ խոսքի տարբեր դրսևորումներ, եւ լրագրողներին անընդհատ թիրախավորելով նրանք մեկ նպատակ ունեն՝ բոլորին դարձնել իրենց համար ցանկալի լուրեր արձանագրող, այսինքն այլընտրանքային տեսակետը վաղուց Հայաստանում չպետք է գոյություն ունենա, եւ այդ ուղղությամբ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հետևողական ջանքեր է գործադրում, եւ ես ուզում եմ իմ զորակցությունը հայտնել լրագրողներին ու նաեւ ասել, որ բնական է փշոտ է ձեր ճանապարհը, բայց պիտի շարունակենք առաջ գնալ եւ շարունակեք ձեր աշխատանքը.